Քիմիա, կենսաբանություն, հայոց լեզու։ Իրարից այսքան տարբեր 3 առարկաներն էլ Արիանային հետաքրքրում են։ 8-րդ դասարանից սկսած դպրոցականների օլիմպիադաներին մեծ սիրով ու պատասխանատվությամբ է մասնակցում։ Այս օրերին հաղթահարում է մարզային փուլը։ Բոլոր առարկաները սիրով եմ մասնակցում օլիմպիադաներին, բայց կառանձնացնեմ քիմիան։ Օլիմպիադաներին մասնակցում եմ ուժերս փորձելու եւ նոր գիտելիքներ ու փորձառություններ ձեռք բերելու համար։ Այս տարիների ընթացքում ես շատ նոր գիտելիքներ եմ ձեռք բերել օլիմպիադաների միջոցով եւ չեմ պատրաստվում դադարել մասնակցել օլիմպիադաների հաջորդ տարիների ընթացքում։ Հանրապետությունում դպրոցականների առարկայական օլիմպիադաների մարզային փուլը մեկնարկել է հունվարի 15-ից։ Աշակերտների գիտելիքներն արդեն ստուգվել են ռուսաց լեզու, քիմիա, մաթեմատիկա եւ հայոց լեզու առարկաներից։ Մասնակիցների խոսքով թեստերը փոքր-ինչ ավելի բարդ են, բայց հաղթահարելի։ Մասնակցում եմ 9-րդ դասարանից գրեթե բոլոր հումանիտար առարկաների օլիմպիադաներին։ Հաջողություններ հիմնականում գրանցում եմ հայոց լեզու առարկայից հիմնականում գրանցում եմ հաջողություններ, ընդ որում միջև հանրապետական փուլ։ Կարծում բարդ եւ հեշտ մակարդակների շատ մեծ տատանումներ է տեղի ունենում տարիների ընթացքում։ Օրինակ ես մարզային եւ հանրապետական օլիմպիադաներին նախապատրաստում եմ նախորդ տարիների թեստերի միջոցով եւ արդեն հենց այն տարին, որ ես եմ մասնակցում, կարծում եմ կարողանում եմ հաղթահարել բարդությունները։ Օլիմպիադաների մարզային փուլին Սյունիքից այս տարի մասնակցում է 636 աշակերտ։ Ամենաշատ գրանցվածները մաթեմատիկա առարկայից էին 141 հոգի, որից 78-ը 5-ից 6-րդ դասարանների սովորողներ։ Եղանակային պայմանների պատճառով երկու օլիմպիադաները, մաթեմատիկա եւ հայոց լեզվի մարզային փուլերը կազմակերպել ենք տեղում, հիմնականում Մեղրի, Սիսիան եւ Գորիս 3 դպրոցներում պատասխանատու տնօրենների նշանակվել են որպես հանձնաժողովի ղեկավարներ կամ նախագահներ եւ իրականացրել ենք ձևաթղթերը արդեն իսկ հասնում են կապան եւ հույսով եմ, որ մնացած օլիմպիադաները արդեն մարզային փուլերը կազմակերպեն կապանում։ Ես չեմ կարծում, որ կլինեն աշակերտներ, որոնք ունենան կայուն գիտելիքներ եւ նաեւ լրացուցիչ աշխատանք իրականացնող սովորողներ, որ չմասնակցեն օլիմպիադային։ Մյուս 12 առարկաների ստուգատեսը կանցկացվի մինչև փետրվարի 6-ը։ Դրան կհաջորդի հանրապետական փուլը, որտեղ հաջողելու դեպքում աշակերտները կխրախուսվեն դրամական պարգևով։ Աննա Մելքումյան, Ալեն Ծատրյան, Սյունիք լուրեր։